Ինչի է վտանգը իր գագաթնակետին հասնելու հենց 2026-ին, որովհետև միջազգային սեղանին դրված է մի հատ մեծ նախագիծ՝ մշակութային քաղաքակրթական հիմնահատակ վերափոխում ամբողջ տարածաշրջանում։ Ու այդ վերափոխումը նախատեսում է Հայաստանի սահմանների վերջնական փափուկ հախուռնացում, բանակի վրա դրական ազդեցություն ունեցող ու դրական գործող օղակների վերջնական փակում, սահմանադրական ու խորհրդանշական փոփոխությունների գործարկում ու Հայաստանի որպես պատմական ինքնության կրողի քաղաքական չեզոքացում։ Ու ձեր կյանքի ամենամեծ պարտքը որպես հայի այսքանը գիտակցելն է, իսկ դրանից ավելի մեծ պարտք դրա դեմ պայքարին միանալն է, այսինքն վերածննդի շարժման անբաժանելի, նվիրյալ ու հավատարիմ մաս դառնալն է։ Մեր նպատակն է, որ հայը ունենա գերագույն ինքնություն, իսկ սրանց բոլորի նպատակը մեկն է, որ հային գերագույն ինքնություն բերող չլինի, ու հենց դրա համար են բոլոր ֆրոնտներով աշխատում մեր դեմ։ Դուք սա պետք է հստակ գիտակցեք, որովհետև հակառակ դեպքում հայը որպես ազգ ու անգամ բոլորս որպես անհատներ կորցնելու ենք մեր ինքնությունը։ Իսկ երբ մարդը կորցնում է ինքնությունը, ինքը կորցնում է երկիրը առանց պատերազմի։